Առաջադրանք 668։ Կատարեք գործողությունները։ Գործողությունները կատարելու համար մենք պետք է բոլոր թվերը, տասնորդական կոտորակները, կոտորակները և խառը թվերը, եթե նույն օրինակի մեջ տարբեր տեսակի ուրեմն թվեր են մասնակցում, պետք է բերենք միևնույն տեսքի, որպեսզի կարողանանք հեշտությամբ կատարել։ Իհարկե, ըստ հարմարավետության օգտվել եմ գումարման և հանման տարբեր հատկություններից։ Այնուհետև, կիրառելով տարբեր թվերի և միևնույն տասնորդական կոտորակների, խառը թվերի, ռացիոնալ թվերի գումարման հանման օրենքներից կատարել եմ գործողությունները։ Ահա, օրինակ, Դ օրինակում սկզբից կատարել եմ կոտորակների հետ գործողությունները, այնուհետև դարձրել եմ տասնորդական կոտորակ և ստացել պատասխանը։ 669, կատարեք գործողությունները։ Այստեղ առաջին հերթին կատարում ենք փակագծի ներսի գործողությունները, ռացիոնալ թվերի հանում և գումարում ենք կատարում, բերում ենք ընդհանուր հայտարարի, այնուհետև կատարում բազմապատկման գործողությունը։ Բ-ն կրկին կատարել եմ փակագծի ներսի գործողությունը, ռացիոնալ թվերի, տարբեր նշաններով ռացիոնալ թվերի գումարում եմ կատարել, այնուհետև բազմապատկել։ Իհարկե, համապատասխան կրճատումների մասին չենք մոռանում։ Չենք մոռանում նաև նշանների մասին։ Գ-ն սկզբից կատարում ենք բազմապատկման գործողությունները, այնուհետև հանման գործողությունը։ Այստեղ նորից բերել եմ ընդհանուր, ուրեմն միևնույն տեսքի, կոտորակի տեսքի եմ բերել, որ կարողանանք հեշտությամբ կատարել գործողությունը։ Իհարկե, ես կարող էի 2/3-ը դարձնել տասնորդական կոտորակ, սակայն ավելի հեշտ էր 2,9 տասնորդականը դարձնել սովորական կոտորակ և կատարել գործողությունը։ Առաջադրանք 670, կատարեք գործողությունները։ Նմանատիպ առաջադրանք է, նմանատիպ գործողություններ պիտի կատարենք, ինչպես 668 և 669։ Կրկին կատարում ենք փակագծի ներսի գործողությունը, չմոռանալով նշանի մասին, այնուհետև կատարում փակագծից դուրս գործողությունները։ Իհարկե, սրա լուծման ուղին նշված է QR կոդի տակ։ Այդ պատճառով 670-ը ես չեմ կատարում։ Օգտվելով QR կոդի նշանի հուշումներից, դուք ինքնուրույն կարող եք գրել։